Վանաձորի թիվ 4 հիմնական դպրոցի 4 դասարանի աշակերտուհի Միլենա Մանուկյանը շնորհավորում է իր առաջին ուսուցչուհու Հերմինե Մուրադյանի ծննդյան տարեդարձը։ Շնորհավորում եմ քեզ, իմ սիրելի, իմ բարի ու հոգատար ուսուցչուհի։ Ես միշտ հպարտ եմ, որ դուք եք իմ առաջին ուսուցչուհին։ Շնորհավորանքներից միանում են նաև իմ դասարանի բոլոր աշակերտներն ու նրանց ծնողները։ Մենք ձեզնից միայն բարություն և մեծահոգություն ենք սովորել։ Դուք մեզ համար մարդկային բոլոր դրական հատկանիշների վառ ու կենդանի օրինակ եք, թող որ այդ ջերմ ժպիտը անպակաս լինի ձեր դեմքից։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար, մեր բարի, մեր առաջին ուսուցիչ։ Ձեզ ցանկանում ենք ամենալավն ու բարին, մաղթում ենք քաջ առողջություն և երկար տարիների երջանիկ ու անհոգ կյանք։ Ձեզ անչափ սիրում ենք, հարգելի ընկեր Մուրադյան։ День рождения.